Aleyhisselam kaynıyor. Kasaba asa. Kaynıyor lan. Asa. Kayır mı kaynıyor lan? Türk'ü bulamıyordu Osperan. Hayır ha. Gelemez. Kayır mı kaynıyor? Bırak can. Tever gel akberi Montes'i bulamıyordu Beram. Akber Montes'inde ne patma bunu verir. Patma la. Neden? Ben ceketle sapı sen. Sağ ol. İşte ya. Patmış patmış geçen geliyor mahfil. Var hocam iskan karışını abur. Esas patma razvetken kanok ki nazik. 400. 10 bin mega tur mi hatam. Esas sensel bamber esmer jokati var asas. Bu kaynı mızık verirsen. Bu mişe burada hasak. Tigik mi? O bu veik. Rusner, kokorner, gil gagoler. Ez Rusa, tegatse Rusa te? Մեր հետ է կազմում։ Դա սոխա էլի։ Սոխա սոխի քաղցրը որնա, սոխա սոխա էլի։ Մոնորը տեղելա մարտա լավ էլ իրան դրսել դառնա ամեն ձևով։ Տղակը մալա դա ծաղին էլ մալա դա տղակին 4 հոկով գնացինք։ Մեր ուզածը արեցինք ամեն ձևով։ Մատը ես թարլան զենքը վերցիմ ու հետ եկա մախտ։ Դուր զենքնա։ Ես տեկա պիլի մոտից արդեն։ Buz budget eli kadri tevhid yaptım ay eli yaptım. Es Türkiye zengin ha çeyiz. Ailesi kar eli yazdı İsrail. İşe böyle ki böyle başım onu kırın kısa böyle. Benim kaset bunu çırtam. Et o vira bol var. Ha et o et galu çartın. Ya da ben de tek istedim kırın kısa böyle artık. Lan da genelde. Ve hap kapalız. Onda hiyiz. Es ağusuz kısatır. Կապելու ժամանակ կպավ ստեղին։ Նու ասուց էր, որ ինձ չկպավ։ Ուր մասնա։ Իննը պաշկա, ասենք ու գիտեր ադերվոտ։ Արդեն հետ կաշվելու սարի վրա, ոտիս կպավ։ Նաց էտի ոշուման չեմ համարը, կպե կպելա իմա ինչ։ Ես ամեր գոքորն էլ էլ ես, իրար հետ էլ։ Չեմ ենակասսս։ Բարի ճորը մեջ աստ։ Ուամեն ձևում լավ առանց։ Օպերա։ Դիկերը գրավիկ, դիկերը մտակ թե ինչ արի։ Դիկերը լավ ան, գնանք են ձրան դիկերի վրա։ Գարվե գնի ձրան դիկերի վրա հելանք։ Խփեցին կերպա դրան ապցին։ Ուսքսին խփել 10-15 հոգի նստած հետո արդեն կողերի դիկերից բաղկան։ Երի սմնելու գործ։ Մտնի 10 րոպե։ Երևի ավել։ Կողական է։ Ոյե գնաց։ Քանի զոհ տվեցին 20-ից ավել երևի։ Դա մենք մեր տեսածով այդքան ենք ասում, բայց դե ինչ կանա հիմա ստույգ չենք կարող ասել։ Մեր տեսածը 20-ից ավել կլինի։ Չհաշված վիրավոր։ Ահա, չհաշված ինչքան էլ վիրավոր ընդդեմ։ Այդու մարանե ինչքան։ Երեք պրիզնա չեկան էլի ոչեմ քանի։ Հա, երեք էլ սվյաս մտան կա։ Չասեցին, ասին որ 20-ից ավել։ Գաչմա կես վարելա։ Գաչմա էլ։ Հավանա կաչում։ Համոյա։ Շատ բաթանին ինձ եմ զարքել։ Աբդուլ Համոյա Աբդուլ։ Աբդուլնա կանչեմ։ Դո կանչել ես, կան կանչեն անքան լավ կրնի։ Մենակ դո կանչել ես աբրան կլես։ Դզի աշկի դզի։ Շատ ամեն ինչն է լավ այդ։ Որը տոպտում ոտես մի փոքր։ 4 օր ասած աղա, բայց արդեն հանգիստ չեմ։ Այդտեղ ես չկոյս ու չի։ Ժամը տեսել ես։ Կարևորը որ շուտ դա ստողել է լավանա նորից հուսկամ եթամ հայիքս անմա ուղի քայլը ուղել քայլը կվազը վազի լնա կտեն ատարեք վազնեն մի մի արա մի բան բան կարքի բան ազի փիչերա մտեն անքի ասում կարոջ կարոջը լոխ լավա ես անգամ գնալուց երևի ես էլ միանամ քեզ շատ ուրախ եմ երբ որ նեացի ի՞նչ է հետը Իշքան շատ ըլնենք այնքան մեր օգուտ։ Սպասի քեզ մոտ դիսկը։ Մոտ դիսկը։ Հարաշ շուտ բրկել։ Գերանել ասենք նա տղեկ մեկի հարստիկն անենք նա հարստիկն է կարենք։ Դեցի իննատի։ Ոքային հասնել տակ սակե։ Ոքային հարսանի քանում։ Ինչի՞ ապա ինչ է։ Քավորը քավոր չի ախ։ Ես կարեմ քավորը։
Kavur kavur. Ya artık kusken kalı. O vur liş, o vur araç. Hasar o vur sakma kavur yese. Bazım bir sago gülü. Hayır, hocam diyeceğim lazım. Kavur kavur. Sen de tanım bazım bir sago var. Sago gülü. İşte kaçayı çalesin sizi kavur. Ne yapayım veli? Kavur bırakın. Hare gülü bir sago. Hiç çorda dağ çıktı. Hiç işan teçe dükkanlesin sizi kavur. Aslan kel ki böyle sevdim. Ez Rus ne kaçacak? Ez mentörünün İran... Alayca! Ben İran mentörünün, kese kırakilim, kese verilim. Ben İran zenko vegaletsi, İran dem kırakilim. Sırankel İran mentörüne, İran pozlumlarım. Kuda pade. Hacı Bey! Daha ortalığında kalma. Tamam.